Եր Պապրիլյանն է, մենք նաև ունենք արդեն 44 օրյա պատերազմը մեր հետ ողբերական հետևանքներով։ Այսօրը ինչ է նշանակում ձեզ համար, մենք դասեր քաղեցինք Ապրիլյանից, արդյոք եթե ունենք այսպիսի արդեն 44 օրյա պատերազմ։ Այսօր ողկում եւ պարտանում ենք մեր Քաջարի զինծառայողներով, ովքեր կատարելով խնդիրը նահատակվեցին անվայրենիքի եւ ապրիլյան քառորիայի եւ 44-ը պատերազմի ընթացքում։ Իհարկե ապրիլյանից 10-ը եթե քաղաք չլինեինք, այս 44 օրի հերոսամարտը ինձ թվում է այլ երկ կունենար եւ այլ ժամկետներում։ Պարոն Դավթ, այս երկը արդյոք ողբերգական չէ, դրանց ավել ինչ վատ երկ պետք ունենային։ Առաջինը մենք կարող ենք կորցնել ամբողջությամբ Արցախը, և երկրորդը կարող է տարվել 15 կամ 20 օրվա ընթացքում։